Սրտի տանիքներով Մոսա Production ամենաէմոցիոնալ հիշողությունը մանկության, որ սենց դաջվել է ու դա չեք մոռանում։ Դրա մասին շատ եմ պատմել, շատ կապնված եմ քույրիկիս հետ Հրանուշի, ում կարծում եմ բոլորն են ճանաչում, գիտեն, բայց գիտեն որպես խիստ եւ շատ կազմակերպված մարդու, բայց ինքը իրականում շատ ջերմ, շատ փխրուն, շատ նույնիսկ ինչ-որ միտեղ վախկոտ մարդ է, հանկարծ մեկը չի վանդանա, հանկարծ մեկը վատ չզգա իրեն, եթե մատդ փուշ է մտել, ինքը իրեն կորցնում է, ինքը շատ հոգատար մարդ է, եւ ես միշտ հիշում եմ, թե ինչպես ինքը ինձ օգնեց շանճանկերից փախցրեց եւ դրա մասին շատ եմ խոսել, բայց մանկությունից շատ բաներ չեմ հիշում, որովհետեւ մինչեւ 7 տարեկան ապրել եմ Քյավառում, այն ժամանակ կամո էր դա, քնարիկ ջան, ձեր սերունդը դա չի էլ տեսել, չի էլ իմանում թե ինչ էր, բայց շատ ջերմ լավ քաղաք, որտեղ մեծացել եմ մինչև 7 տարեկան, հետո արդեն ապրել եմ Երևանում եւ մինչև հիմա ես արդեն դարձել եմ երևանցի ինձանից անկախ, բայց հոգուս խորքում միևնույն է մնում եմ նույն Քյավառցին եւ իմ հիշողությունների մեջ այդ իմ Քյավառն էր, գիտեք, այն ժամանակ տները այդքան ճոխ չէին, ինչքան հիմա եւ թվում էր թե այդ երկու հարկանի սեփական տուն էիր տեսնում, մտածում էիր, ոյ, ինչ սիրուն տուն եւ ես գնում էի Քյավառ, ինձ մեծ աչքերս բացում նայում էի աչուձախ ու հպարտության զգացում էի ունենում, որ ես այս քաղաքում եմ ծնվել։ Գիտեք, երբ լսում էի ձեր հարցազրույցները, մի բան ասացիք, որը ինձ շատ հետաքրքրեց, որտեղ ես ուզում էի ձեզ հարցնեին հաջորդ հարցը, բայց այդ հաջորդ հարցի հնարավորությունը իմն է փաստորեն էս պահի, քանի որ դուք արդեն գնում եք հայ-ամերիկյան կենտրոնի տնօրեն, որպես ու դուք ասում եք, ես մտածում էի, որ ես էլ կգամ ու վերջ, էլի կգնամ դեպի Մայքի գրասենյակ։ Իսկապես այդպես էի մտածել։ Բայց ասում եք, որ Հրանուշը գալիս էր ու ինձ սովորեցնում էր տնօրեն լինել։ Ես գիտեմ, որ տնօրեն լինելը դա շատ բարդ է։ Այն առումով, որ մայրս էլ է երկար տարիներ տնօրեն ու այնպես ստացվեց, որ մի պահ ես որպես տնօրեն իրեն փոխարինում էի, այսինքն ես սկսեցի այդտեղ աշխատել մշակույթի կենտրոնում ու ես հասկացա, որ չգիտեմ այն սահմանը, որ պիտի դու ճիշտ կարողանաս պահել, այսինքն այդ սուբորդինացիան, այսինքն եթե դու շատ ընկերական ես, դա ճիշտ չի, եթե բղավում ես, դա էլ ճիշտ չի, մամաս օրինակ ավելի խիստ էր, բայց մամայիս ավելի շատ էին հարգում ու սիրում քանից, հենց հետաքրքիր է, այ որ ասեցիք ինձ սովորեցնում էր տնօրեն լինել, դա նաև որոշում կայացնել նա իհարկե ու շատ կետեր կան, բայց որոնք էին այն գաղտնիքները, որ տնօրենը պիտի ունենա իր մեջ։ Այո, ես ասեմ ձեզ, քնարիկ ջան, ճիշտ չէ ասել, որ դու տնօրեն ես ծնվել, չկան նման բան։ Ամեն մարդ, ով իր վրա մի փոքր աշխատում է եւ ձգտում է ինչ-որ մի բանի, կարող է աշխատել տնօրեն, բայց միակ բանը, որ ես կարծում եմ մարդը չի կարող ունենալ, դա իր մեջ իր հետ ծնված, իր հետ բերված մարդկային հատկություններն են, արժեքները, քանի որ ինձ համար մարդը գնահատվում է առաջին հերթին այդ արժեքներով, եթե ինքը մարդկային չէ, եթե ինքը չունի այդ մարդուն հասկանալու հատկությունը, իր դրության մեջ մտնելու ունակությունը, չունի այդ բարությունը, չգիտեմ, մարդկային լավ հատկանիշները ինքը չի կարող լավ տնօրեն լինել, ինքը միգուցե լինի լավ կազմակերպիչ, ինքը միգուցե շատ ավելի առաջ տանի տվյալ հիմնարկը, տվյալ ձեռնարկությունը, բայց մարդկային հարաբերություններում այդ իմ պատկերացրած լավը հաստատ չի կարող ունենալ, որովհետև ես միշտ մտածել եմ լավ տնօրենը նա է, ով կարողանում է մարդու դրության մեջ մտնել, ով իրեն զգում է դիմացինի կաշվի մեջ, ով պատկերացնում է, թե ինչ դժվարություններ, տվայտանքներ ես մարդը ունեցել մինչև եկել է քեզ այդ խնդրանքով կամ ինչ-որ ցանկությամբ։ Դրա համար Հրանուշը առաջին հերթին ինձ սովորեցնում էր մարդ լինել, հետո նոր
առաջին կետը, որ ինքը ինձ պարտադրում էր, դա օրենքին հետևելն էր։ Հետո արդեն մնացած կազմակերպչական բոլոր բաները, որը մարդուն անհրաժեշտ է մենեջերությունը լավ անելու, կազմակերպված աշխատանքը առաջ տանելու համար։ Հետո նաև պետք է ասեմ, որ երբ նոր է եկել Քնարիկ ջան, քեզ մի փոքր գաղտնիք բացեմ։ Ում տեսնում էի, ով ինձ տեսնում էր, ում հետ հանդիպում էի, բոլորը անխտիր ինձ ասում էին, հա, դու Անուշի քույրիկն ես, պարզը։ Ես չէի վիրավորվում բնականաբար, որտեղ ես հպարտ եմ, որ ես Անուշի քույրիկն եմ, բայց այդ ասացի մեջ ես հասկանում եմ մի փոքր ինչ-որ բան, աննշան ինչ-որ ակնարկ, որը խոսում են նրա մասին, դե լավ, դե քույրիկն է, բերե դրել է երևի, բայց նախ ինքը չէր բերել, ես եկել եմ Տիկին Ռիտայի պարտադրմամբ, հակառակը Անուշը շատ դեմ էր, որովհետև ինքը կարծում էր, որ չպետք է իր քույրիկը գա, բայց Ռիտան շատ էր ուզում, որ անպայման ես լինեմ, եւ հետո տարիների ընթացքում հիմա արդեն ես ուղղակի Խաչանուշն եմ։ Ես էլի շատ հպարտ եմ, որ ես Անուշի քույրիկն եմ, բայց շատ մարդիկ, նաև այդ թվում նրանք, ովքեր ասում են, դե լավ, դե Անուշի քույրիկն է, էլի։ Հիմա արդեն գիտեմ, որ ոչ։ Ես Անուշի քույրիկը լինելուց բացի նաև ես եմ, ով արդեն 25 տարի է դժվարություններով, տառապանքով, նաև ուրախություններով, որովհետև շատ սիրում եմ այս աշխատանքը, ես շատ մեծ սիրով եմ գալիս եւ շատ մեծ խանդավառությամբ ամեն օր սկսում եմ իմ աշխատանքը, որովհետև ոնց որ քո երեխան դու մեծացնում ես, փայփայում ես, պահում ես, դողում ես իր վրա, այդ նույն զգացումները ես ունենում եմ իմ աշխատավայրում։ Ես անկեղծ ասած, երբ որ մենք Շաքեի հետ զրուցում էինք, այդ զրույցից հետո էլ, երբ որ ինչքան էլ զրուցում ես, հետո ես միշտ սիրում եմ հաղորդումը տանը նստած մենակ, մեծ էկրանով նայել, ու ես հիանում էի Շաքեյով, ու հիմա էլ հիանում եմ, իրան անսահման շատ եմ սիրում, որտեղ ինքը ազնվագույն մարդ է, այնքան նրբանեկատ ու հոգատար մարդ է, ու ես ասում եմ Աստվածին, կեցցե Տիկին Խաչանուշը, որովհետև դա գենետիկա է, դա դաստիարակություն է, ինքը այնքան հուզիչ պատմեց իր պապայի պատմությունը, մենք հուզվեցինք Շաքեի հետ միասին, բայց անկեղծ եմ ասում, այսօր մենակ ես չեմ հիանում, շատերը Շաքեին հետևում են, ինքը իրանց սիրելի բժշկուհին է, ես անկեղծ եմ ասում, ես Շաքեի կանչով եմ գնում բժշկի, ես որ ինքը մի բան ասում է, ես հետո զանգում եմ, գրանցվում եմ, որ կա Խաչիկովնան ինձ ստուգի, որովհետև ուզում եմ որ անպայման Խաչիկովնան լինի, որտեղ իրան շատ եմ հավատում։ Իրեն բոլորն է սիրում։ Ու ձեր կենտրոնում հենց մուտքից մարդ զգում է այդ հոգատարությունը, որը գալիս է ձեզանից։ Շատ շնորհակալ եմ Քնարիկ ջան, Շաքեն այո իր այդ փոքրամարմին պստիկ աղջիկ լինելով ունի շատ մեծ կամք, ունի նպատակասլացություն, ես հպարտ եմ իրենով իրականում, բայց շատ հետաքրքիր է, երբ ինքը շատ փոքր աղջիկ էր, ինքը մեծացել է մեր կենտրոնում, որովհետև դեռ երեխա էր մի 7-8 տարեկան, ինքը ամեն օր գալիս էր կենտրոն, ասում էր մամ ես բժիշկ եմ դառնալու, ու մի օր գալու է, ինձ ասելու են, ոչ թե դու Խաչանուշի աղջիկն ես, այլ քեզ ասելու են դու Շաքեի մաման ես։ Ես էլ ասում եմ եղավ, լսրան նայեք, ու ծիծաղում էինք, բնականաբար ես շատ կուզենայի, որ այդպես լիներ եւ եղավ։ Երբ ինքը եկավ ու ինձ ասաց, որ ես պետք է ինստագրամյան էջ վարեմ, ես ասացի, ես դե չավարցի սովետական հետամնացքին, ասում եմ, ոնց թե ինչ ինստագրամ, ինչ բան վերջ տուր, եւ ես չգիտեմ ինչ է ինստագրամը, որտեվ դա ընդամենը 16 թիվներ եւ չկար այդ աշխուժությունը համացանցային եւ այլն, ես մտածում եմ, որ դա երևի շատ մի ամոթ, մի չգիտեմ ինչ, որտեվ մի քանի անգամ իր հեռախոսով տեսել է ոչ ցանկալի դիրքերով աղջիկների, չգիտեմ ինչով տենց բաց տեսարաններ եւ մտածում եմ, որ դա շատ ամոթալի ինչ որ մի բան է, դե որովհետեւ ինչպես ասացի, արդեն գյուղիկին ոչ պահպանողական պարզապես ընտանիքից եկած։ Այո, իրականում դա այդպես է, որտեվ մենք մեր ընտանիք շատ պահպանողական ընտանիք է ու ինտելիգենտ։ Դե շնորհակալ եմ։ Ու հանկարծ ինքը սկսեց այդ էջը վարել եւ չունենալով որևէ ավելորդ շեղում իր ընտրած գծից կարողացավ իր այդ կամքի ուժով, խելքով,
իր բնավորության ուժեղ գծերը ներդնելով հասնել նրան, որ ես քայլում եմ փողոցով, մտնում եմ խանութ, մարդկանց եմ հանդիպում եւ իրենք ինձ ասում են դուք Շաքեի մաման եք։ Ես ուրախանում եմ, ես հպարտանում եմ եւ ուզում եմ, որ նման աղջիկները շատ լինեն մեր մեջ, որովհետեւ ունենալով բարոյական բարձր ցուցանիշներ, պահպանելով այդ ընտանեկան մեր ունեցած հոգեկերտվածքը եւ լինելով այդքան հոգատար մայր, լավ բժիշկ, ինքը ժամանակ է գտնում մարդկանց լուսաբանելու, սովորեցնելու, կրթելու եւ պատկերացրեք մեր բժիշկներից շատ հաճախ լսում եմ, գիտեք, երբ այցելուն ներս եմ մտնում, մենք արդեն գիտենք ինքը Շաքեի հետևորդն է թե ոչ, որովհետեւ Շաքեի հետևորդները արդեն որոշակի գրագիտության մակարդակ ունեն, իհարկե առողջապահության մասին է խոսքս, որ կարողանան բժշկի մոտ ավելի ճիշտ գնալ, ավելի ճիշտ դրսևորվել, իրենց հիվանդությունը ավելի ճիշտ նկարագրել, հետաքրքիր է։ Այո։ Ես գիտեմ, որ դուք երկու դուստր ունեք։ Այո։ Ես հաճախ իմ հերոսներին հարցնում եմ, որովհետև ոչ միայն մենք ենք մեր երեխաներին սովորեցնում, այլ շատ բան իրենցից ենք մենք սովորում։ Միշտ։ Այդ ձեր երեխաներից ինչ եք սովորել։ Ես իմ երեխաներից ամեն օր սովորում եմ։ Հետաքրքիր է, որ երեխատ մեծանում է, քեզ թվում է, թե դու արդեն ամեն ինչ ներդրել ես, տվել ես, բայց դու ամեն օր իրենց տալու բան ունես, թե հոգեբանորեն, թե ֆիզիկապես, եւ դա քո անմիջական պարտականությունն է եւ դրանով դու ապրում ես, ուրախանում ես, հպարտանում ես, նաեւ հոգեկան բավարարվածություն ես զգում, որտեվ երեխայի տալով դու հարստանում ես։ Բայց հետաքրքիր է, որ ես էլ իրենցից ամեն օր սովորում եմ։ Օրինակ Շաքեն շատ ավելի ժամանակակից հայացքներ ունի, ինձ շատ ավելի բացում է որպես ժամանակակից, ասենք, թեկուզ երաժշտության մեջ, թեկուզ արվեստի, թեկուզ գրականության, Շաքեի հետ շատ երկար կարող ենք խոսել այս կամ այն գրքի մասին, ինքը ինձ կարող է պատմել, որովհետև ես երբեմն ժամանակ չեմ ունենում գիրք կարդալու, բայց գիտեք ինչ ուրախ եմ, որ իմ երեխաները երկուսն էլ գիրք են կարդում։ Գիրք, թուղթ բացում են գիրքը եւ սկսում են կարդալ։ Դա շատ մեծ նվաճում եմ համարում ես իսկ մեծ աղջկանից ես ավելի շատ սովորում, պատկերացրեք ինքը ինձ կարող է զանգել ու ասել մամ, գիտես ես այսօր մի տեսակի այսպիսի ճաշ եմ եփել կամ երեխայի հարցում ինչ որ մի բան եմ արել ու ես զարմանամ եւ ուղղակի հիանամ, որ այդքան նվիրված մայր, նվիրված կին, ընտանիքին պահող այսպես պահպանող մի էակ եմ մեծացրել, որը կարողանում է հավասարակշռել շատ բարդ հարաբերություններ, որովհետև ինքը 3 երեխաներ ունի, որոնք արդեն իրենից բարձրահասակ են, գիտեք, հիմի դժվար է երեխաների հետ, բայց ինքը այնքան հանգիստ, հանդարտ եւ հավասարակշռված մարդ է, ես իրենից սովորում եմ ավելի խոհեմ, ավելի ծանրակշիռ եւ ավելի հավասարակշռված ապրել, հավատացեք ինձ, եւ իմ երեխայից եմ սովորում։ Գիտեք ինչն է հետաքրքիր, ես լսում եի, որ դուք պատմեք, որ անգամ ամուսնությունը հայրիկի ցանկությամբ ա եղել, որ ձեր ամուսնուն ընտրել եք։ Երբ որ մենք Շաքեի հետ խոսում էինք, ինքը ասեց, քնար, ես մի բանն ա, որ չեմ կարող ներել, դա անտարբերությունն է։ Մենք կադրից դուրս խոսեցինք ամուսնալուծության մասին իր, բայց ես վերջերս տեսա, որ արդեն ինքը կադրում այդ մասին խոսում է, դրա համար եմ միայն այդ պահին ասում։ Դե թաքցնելու բան չկա։ Բայց Շաքեն պահում էր այդ լուրը ձեզանից ձգում էր, այսինքն այդ որոշման գալը, որտեվ ես գիտեմ, սովորաբար ունեք, երբ որ ես ամուսնուս հետ վիճում եմ, փորձում եմ մամայիս ոչինչ չասել, որտեվ ինքն է ինձ խնդրել։ Ինքը ասում է, գիտես, եթե դու ուզում ես, որ իմ ու Կարենի հարաբերությունները լավ պահպանվեն, ասում է դու հետո դա մոռանալու ես։ Ասում է, բայց ես երբեք չեմ մոռանում այն մարդուն, ով որ կարող է քեզ հանկարծ ցավ պատճառի։ Դրա համար ես փորձում եմ դեն ամեն ինչ չպատմել։ Ճիշտ է դա, քնարիկ ջան, մամադ շատ խոհեմ կին է, շատ հեռատես եւ շատ ճիշտ խորհուրդ է տվել, որովհետեւ օրինակ մեծ աղջկաս ամուսնուն ես չեմ կարող ասել անսահման սիրով եմ սիրում։ Արդեն համարյա 20 տարի է ինքը իմ փեսան է, ես հպարտ եմ, ես ուրախ եմ, ես ամեն օր Աստծուն փառք եմ տալիս եւ շնորհակալ լինում, որ այդքան լուրջ
եւ շատ ծանրակշիռ տղամարդ է հանդիպել իմ դստերը եւ ես գիտեմ, որ ինքը սարի նման կանգնած է իմ աղջկա թիկունքին եւ իմ էլ լինում են պահեր, լինում են դեպքեր, երբ ես լսում եմ իր խորհուրդը, որովհետեւ ինքը շատ լուրջ եւ շատ խելացի տղա է, բազմաթիվ կրթություններ ստացած, արտասահմանում սովորած եւ լուրջ մարդ, ում հետ կարող ես խոսել եւ գերագույն հաճույք ստանալ։ Ես ուրախ եմ, որ այդ փեսայից այդքան շատ եմ սիրում եւ սիրում եմ իրեն որպես իմ զավակ։ Կարծում եմ, որ շատ մարդիկ, ովքեր հիմա ինձ կլսեն, կհամաձայնվեն, որ երբեմն Աստված տա, որ ավելի հաճախ լինի այդպես, որ փեսայից կամ հարսից սիրես սեփական զավակի պես։ Դա մեծ երջանկություն է։ Երկրորդ փեսայից եմ սիրում։ Ինքն էլ շատ արժանավոր եւ շատ հավասարակշռված մարդ է ինքն էլ, իրեն էլ երբևիցե վատ բառ չեմ կարող ասել, ես իրեն շատ հարգում եմ, շատ սիրում եմ եւ հարաբերությունները, որոնք ընտանիքում կարող են առաջանալ, ես չեմ ուզում շատ փակագծեր բացել, բայց Շաքեի հետ հոգեբանորեն ասացի արդեն, որ շատ կապնված ենք, նաեւ հարևան ենք։ Այո, եւ չենք կարող մենք խուսափել իրարից, իրար հաճախ չհանդիպել, որտեվ երբ ես աստիճաններով բարձանում եմ, որ փախչեմ իմ 4-րդ հարկը, Շաքեի երկու տղաները գլուխները հանում են դռնից դուրս ու գոռում են կատատան է անցնում, կատատան բնականաբար էլ չի անցնում, բայց ասեմ ձեզ, որ լինում են պահեր եւ լինում են դեպքեր, որոնք անմեկնելի են եւ չես կարող բացատրել ինչու։ Այդ դեպքը անբացատրելի դեպք է, որտեվ երկուսն էլ անհատականություն են, երկուսն էլ շատ գովելի հատկություններ ունեն, շատ լավ մարդիկ են, շատ քաղաքակիրթ հարաբերվում են իրար հետ, չունենք մենք վեճեր, գոռոցներ, կռիվներ եւ այլն, բայց միգուցե իրենց խառնվածքները իրար հետ չեմ կարող հիմա շատ բաներ ասել, բայց ասեմ ձեզ, որ երբևիցե վատ ոչինչ չեմ կարող ասել։ Ես գիտեմ, որ Շաքեն ասում էր, որ ինքը չի գոռում առհասարակ, ինքը բղավոցներով չի խոսում։ Չկա նման բան։ Եվ դեռ չգիտենք ինչ կարող է լինել։ Աստված ջան բարին։ Աստված թող բարին կատարի, իհարկե։ Այ Դժվար բան է կյանքը, քնարիկ ջան։ Եվ իրականում, այո, երբ իմ հայրը ինձ ստիպելով, եւ ես ամուսնացա շատ բավականին բարետես արտաքինով երիտասարդի հետ, ինքը մի քանի անգամ շատ ավելի լավ արտաքին ուներ, քան ես։ Երբ որ մենք ամուսնացանք, ես ամեն օր իմ մեջ վախ ունեի, որ մեր մոտ չի ստացվելու եւ ես չեմ կարողանալու շարունակել, բայց պատկերացրեք, որ եթե դու հարգում ես ընտանիք հասկացությունը եւ գնահատում ես այնինչ ունես, իսկ ես գնահատում էի մի մարդու, ով ուներ շատ բարձր մակարդակ, շատ կրթված էր, շատ զարգացած էր, բավականին լավ բժիշկ էր եւ իր երեխաների համար շատ լավ հայր։ Երաժշտական, արվեստի, բոլոր տեսակի այդ բաներում ինքը իր երեխաներին այնքան բարձր մակարդակի հասցրեց եւ կարողանում էր երեխաների հետ զբաղվել, ժամանակ անցկացնել իրենց հետ ու իմ հետ էլ ուներ շատ բավականին լավ վերաբերմունք։ Մեր տան երբևիցե աղմուկ չի եղել, երբևիցե չենք վիճել, նման բաներ չի եղել։ Մենք խաղաղ հանդարտ կյանքով ենք ապրել 33 տարի եւ երևի թե ծնողներին լսելը ճիշտ է, երբ ամուսնական հարցերում մանավանդ քեզանից տարիքով կրկնակի անգամ մեծ մարդը կարողանում է տեսնել մարդու ներքինը։ Օրինակ ես հիմա շատ հաճախ նայում եմ մարդուն ու ասում բնավորության գծեր ու ինքը զարմացած ասում ինձ որտեղից գիտեիք։ Ես ինձանից անկախ միգուցե տարիների փորձն է, միգուցե այդ աշխատանքն է, որտեղ դու ամեն օր շփվում ես հարյուրավոր մարդկանց հետ, միգուցե, չգիտեմ, քթի ծակը, ժողովրդի ասած, որ իմ մոտ բնականից էլ մեծ է։ Ու այդպես ես այդ հումորով ինքը մարդ իրեն վերաբերվել այդ շշմելու հանճարը։ Բայց մարդը պետք է ընդունի իր արատները, թերությունները, լավ ու վատ բաները։ Ես կարողանում եմ հասկանալ հիմա իմ ծնողներին, այն ժամանակ կմպոստացել էի, բայց ոչինչ անել չէի կարող։ Դա 83 թվականներ է, թվին ով ռիսկ ուներ շուռ գար ու իր ծնողին ասել, չէ, չեմ ուզում։
Մենք սուսուփուս ասում ենք, չէ, ոչինչ, մենք կդիմանանք, բանը, մեր սերունդները այդպեսին։ Ու ես հետո հասկացա, թե իմ ծնողները ինչ տեսան իմ ամուսնու մեջ, եւ ես շնորհակալ եմ իրենցից, որովհետեւ ես ունեցա հանդարտ կյանք։ Շատ ցավում եմ, որտեղ ինքը շատ երիտասարդ մահացավ, շատ բոլորովին անսպասելի հիվանդությունից, քանի որ վարում էր շատ առողջ կյանք։ Եվ երբեմն երբ մենք խոսում ենք ու ասում ենք՝ մի ծխեք, մի խմեք, սպորտով զբաղվեք, շատ քայլեք, մի կերեք սա, մի կերեք նա, ես ինքս իմ մտքի մեջ ասում եմ՝ իմ խեղճ ամուսին, այդ բոլորը այնքան պարտաճանաչ էր անում եւ այնքան երբեմն շատ էր դրանով տարվում, որ ուղղակի անբացատրելի ինքը է։ բժիշկ Դա էր, ճակատագիր է, այո։ Երբ որ Շաքեն պատմեց, որ հենց ինքն էլ տեսել է դիագնոզը առաջին Այո, անգամ, ինքն էր կարողացել էր հայտնաբերել։ թաքցնել Չէ։ պապայից։ Չէ, իր հայրը գիտեր ինքը արդեն, քանի որ քաշի մեծ կորուստ ունեցավ միանգամից։ Հետո ինքը շատ գրագետ բժիշկ էր եւ շատ լավ հասկանում էր ինչ է իր հետ կատարվում, բայց բնականաբար որ օրգաններ ինչ էր եւ այլն չէին կարող իմանալ, մինչեւ չկատարեցինք կատեն, որը Շաքեն հենց իր ձեռքով էլ արեց եւ կյանքում այդ օրը չեմ մոռանա, ինչ դեմքով ինքը վազեց եկավ իմ մոտ ու ուզում էր ասել եւ չէր կարողանում ասել դա։ Բայց դե պետք է ասվեր, մի կերպ արտաբերեց, փլվեց բնականաբար, չէր կարողանում իրեն ղեկավարել, քանի որ դա դաժանագույն հիվանդություն է, որի դեմ ոչինչ չես կարող ուղղակի անել։ Քաղցկեղից շատ տեսակներ կան, որոնց հետ կարողանում ես պայքարել, որոնց հետ ինչքան շուտ գտնում ես, այնքան ավելի շուտ կարողանում ես ձերբազատվել ու մոռանալ դրա մասին։ Ինչպես օրինակ կրծքագեղձի քաղցկեղն է, Վահանաձև գեղձի քաղցկեղը, Քնարիկ ջան, կներես, ես չէի ուզենա, որ դու հուզվես։ Ես աշխատում եմ զսպել եւ ղեկավարել ինձ այս հարցում, բայց քաղցկեղի այս տեսակի հետ պայքարելը իրականում մարդու ուժերից վեր է։ Եվ հույս ունեմ, որ բժշկագիտությունը գոնե ինչ-որ մի բան, գոնե ինչ-որ մի ձևով կկարողանա հայտնաբերել, որ կարողանան մարդիկ ձեռքերը ցած չգցես ու չհուսահատվես ու չասես, ինչպես արեց իմ ամուսին, ինքը հենց այդպես էլ արեց, ասեց անիմաստ է պայքարելը, որովհետև սա բեկում չունի։ Ես էլ ասեցի դու շատ սխալ ես, մենք կպայքարենք, մենք պայքարեցինք, տարի ու կես ինքը ապրեց, բայց դա ապրել չի ելն, դա մի տեսակ չգիտեմ, ինքը ամեն օր ասում էր թողեք, ես չեմ ուզում այս ձևով ապրեմ, ես էլ ամեն օր ասում եմ ոչ։ Դու պետք է ապրես, քո թորնիկներին վայելես, բայց եկեք լավ բաներից խոսենք, որովհետև ես էլ եմ կրկնում, սա ճակատագիր է, որի դեմ մենք անզոր ենք։ Ես համարում եմ, որ մարդը պետք է այնպես ապրի, որ շուր չգա ու չասի, ինչի ես արեցի, այն չարեցի, դրա համար դի ճիշտ ապրես։ Ես չգիտեմ, ես ամեն օր իմ երեխաներին, իմ շրջապատին ասում եմ, բարի եղեք, կամեցող եղեք, թեկուզ եւ ինչ որ մեկի համար դա կարող է թուլություն թվալ քո այդ շատ բարիությունը, բայց ոչինչ, Աստված թող վերևից որոշի ով է բարի, ով թույլ։ Ասացիք, որ հարյուրավոր հիվանդներ են գալիս, ու ես ինքս երբ որ գալիս եմ ստուգման, բոլորս անհանգիստ ենք, չէ, միևնույն է, միջև խորշունչ քաշած այդտեղից դուրս չեն գալիս։ Բայց ինչ եք կարծում, պետք է այդ մարդիկ իմանան իրանց ճիշտ դիագնոզը, թե ոչ։ Գիտես Քնարիկ ջան, մի ժամանակ այն որ նոր էր մեր կենտրոնը եւ մարդիկ նույնիսկ անհարմար էին զգում ասել, որ իրենք ունեն այս հիվանդությունը, չէին ուզում լսել դրա մասին։ Շատ հաճախ ասում էին, մենք ոչ կգանք, ոչ եք իմանանք։ Այդ ժամանակ մենք մարդկանց չէինք էլ ասում։ Աշխատում էինք չկիսվել այդ մտքով, ասում էինք հարազատներին, ասում էինք ամուսիններին ավելի շատ, ընտանիքի անդամներին, բայց հետո կամած երբ այս խոսակցությունը քաղցկեղի մասին դարձավ ավելի
ընդունելի, մարդկանց համար ավելի հեշտ առնչվել այս հիվանդության հետ, որտեղ իրենք հասկացան, որ ինչքան շուտ են գալիս, այնքան երկար են ապրելու, այնքան շուտ են այս հիվանդությունից ազատվելու եւ հեշտացավ այդ ասելը եւ դիմելիությունը բարձրացավ, ինչքան շատ են դիմում, ինչքան շուտ են գալիս, այնքան հիվանդությունը հեշտ ենք հայտնաբերում։ Հիմա արդեն շնորհիվ զարգացած սարքավորումների ունենք դեպքեր, երբ ընդամենը բիոպսիա անելով հեռացվում է քաղցկեղը եւ այլևս չենք վիրահատում մարդու։ Պատկերացնում եք, եթե մարդիկ ուղղակի առանց խնդրի կան բժշկի դիմեն եւ հետազոտությունը անցնելով հայտնաբերվի այդ գոյացությունը շատ վաղ փուլում, այդ բիոպսիան ճանապարհով ինքը ազատվելու է քաղցկեղից եւ այլևս ոչ մի վիրահատություն, ոչ մի քիմիոթերապիա, ոչ մի դեղորայք չի ընդունելու եւ դրա կարիք չի ունենալու։ Իրենց համար հեշտացավ լսելը, որ իրենք ունեն այս հիվանդությունը եւ մենք հասկացանք, որ ասելը ավելի ճիշտ է։ Մարդը պետք է հասկանա ինչի հետ ինքը գործում։ Մանավանդ որ երբեմն հիվանդը ինքը շատ ավելի կայուն խառնվածք է ունենում եւ ավելի հեշտ է տանում այս լուրը, քան իր հարազատ։ Ունեցել ենք նաև նման դեպքեր, երբ հարազատը կորցնում է իրեն, նույնիսկ մեկ անգամ երբեք չեմ մոռանա իմ կյանքում, որդին էպիլեպսիայի նոպա ունեցավ այդ լուրը լսելուց, մենք հասկացանք, որ նայած մարդու ինչ տեսակի մարդ է, իրեն ասելու ձև մշակեցինք մեր։ Չտակրքիր Աստված ջան, թող ոչ մեկ այդ երբևիցե չեմ ուզենա լուրը չլսի, որովհետև դա բոլոր դեպքերում ամբողջ կյանքը տակնուվրա է։ Հետո են մարդիկ սկսում հասկանալ, որ ոչինչ կկարողանանք սա անել, նա անել, բայց այդ պահին շատ դժվար է դա լսել։ Շատ։ Տիկին Խաչանուշ, ինձ միշտ ցնցում է Անի Քոչարի դեպքը, ու Անի երբ որ պատմում էր, ու ասում էր, գիտես, ասում է, ես պարկած էի ու դե անհուսալի այդ լուրը լսել էի ու երբ որ քամի զգացի, ասում է, ու շշեր կային ապակու սեղանին սկսեցին շարժվել, ասում է, հետո քույրս եկավ ու ասացի պատուհանը բաց է այդ քամին, ասեց չէ, փակ է պատուհանը, ու հաջորդ օրը երբ որ ասում է բժիշկը եկավ ու զարմացած ինձ ներկայացրեց, ասեց սենց բան չի լինում ուղղակի, չի կարող այսպիսի բան լինել, դա Աստծո հրաշքի մասին է խոսում, այդպիսի դեպքեր եղել են։ Այդպիսի դեպքեր բոլորիս հետ ամեն օր լինում են, որովհետև մենք պետք է կարողանանք ճիշտ ապրել։ Ես գնացի վերապատրաստվելու Ամերիկա 2003 թվին։ Եվ երբ չգիտեի այդքան մանրամասներ այս հիվանդության մասին, որտեվ նոր էր իմ աշխատանքը այս կենտրոնում, ու բժիշկը ինձ պատմում է, որ հիվանդները ունենալով այս կամ այն տիպի բնավորության գծեր, տարբեր ձևով են պայքարում հիվանդության դեմ, նույն փուլում, նույն կրծքում, նույն տեղակայմամբ քաղցկեղով հիվանդ մի կինը, ով մելանխոլիկ է, շատ շուտ մահանում է, ով ավելի լավատես է, ով ավելի կյանքի հանդեպ ունի իր հետաքրքրությունները, հավատը, ինքը ամեն օր Աստծուց տեսնում է այդ նշանը ու ինքը սկսում է հավատալ, որ ինքը լավ է լինելու ու ապրելու է։ Այնպես որ մենք ինքներս, իմ կարծիքն եմ ասում, պետք է կարողանանք մեր համար գտնել այդ նշանները, որոնք ուղարկվում են մեզի վերուստ ու հասկանանք, որ այո, մենք պետք է մեր երեխաների, մեր ամուսինների, մեր ընտանիքների, վերջիվերջո մեր հասարակությանը պիտանի լինելու համար ապրենք, հարատևենք ու ճիշտ ապրենք։ Այդ հետաքրքիր գաղափարախոսությունը, որը օգնում է նմանատիպ հիվանդներին հաղթահարելու այս նենք եւ դաժան հիվանդությունը։ Դու պետք է արհամար ես իրեն։ Եթե դու իրեն արհամարում ես, ինքը իրականում խեղճանում է։ Չհավատացի ես մարդուն, մտածեցի դե սովետի էլի ասեմ, սովետի թվի բաների մեջ էի դեռ այդ ժամանակ, ասեցի ինչա, անիմաստ բաներ ա խոսում, անհասկանալի իմ համար, հավատա ինձ քնարիկ ջան, անցավ տարիներ, ես ամեն օր իմ ամենօրյա շփման արդյունքում ամեն օր գրեթե տեսա, որ այո, լավատես մարդը կարողանում է հաղթահարել այս հիվանդությանը։
ով հավատում է իր Աստծուն, ով հավատում է, որ ինքը անպայման բուժվելու է, ինքը բուժվում է։ Իսկ եթե վհատվում ես, խեղճանում ես, ու մանավանդ, երբ որ շատ ուշ ես դիմում բժշկի, ամենաառաջին նախապայմանը, որ մենք պետք է իմանանք, դա այն է, որ մենք առողջ ժամանակ պետք է գնանք բժշկի, ոչ թե երբ արդեն հիվանդ են։ Երբ արդեն շատ խորացած հիվանդություն ունենք, շատ դժվար է իմ այս նշածները պահելը եւ շատ դժվար է հիվանդությունը հաղթահարելը։ Իրականում առաջանում են մեծ խնդիրներ, մեծ խնդիրներ, բուժումներ, ֆինանսական, հոգեբանական ծանր խոչընդոտներ, շատ դժվար է դառնում կյանքը։ Դրա համար ես էլի եմ ասում, օգտվեմ առիթից ու խնդրեմ մեր կանանց, որպեսզի հիշեն, որ երբ շատ առողջ ես, քեզ շատ լավ ես զգում, տարեկան 1 անգամ պետք է գնաս ձեր ծննդյան օրվանից 2 օր հետո, 2 օր առաջ, չգիտեմ, օր հիշեք։ Տիկին Խաչանուշ, գիտեք, ուզում եմ դավաճանությունից խոսենք։ Ու ինչի եմ ձեզ հետ ուզում խոսեմ, որտեղ մարդը ով լավ ամուսին է ունեցել ու երջանիկ կյանք է անցել, այդքան տարի միասին են եղել, 2 հրաշալի դուստր ունեք։ Սովորաբար, երբ որ մենք դեռ նոր ենք ամուսնանում կամ նոր ենք հանդիպում այդ անձնավորությանը, ամեն ինչ նորը, մենք ասում ենք, մենք երբեք դավաճանությունը չենք ների։ Բայց ես շատ ինտերվյուներ եմ լսել տարբեր կանանց ու տարբեր տարիքի կանանց, երբ որ տարիքի հետ իրենց հայացքը այդ հարցին փոխում են։ Ու այսպես են բացատրում, որ այդ տարիների ձեռքբերումը համատեղ կյանքի այնպիսի մի արժեք է, որ իրենք պատրաստ չեն ուղղակի այդ պահի համար դա ներել ու դնել մի կողմ, ասել, որ ոչինչ, ես այսինքն այնքան հակասական է լինում, այսինքն մարդ չի ուզում իր սիրած մարդուն ուղղակի հենց այդպես շրջվի ու գնա ասել, որ ինքը ինձ դավաճանեց։ Բայց դա լինում է տարիներից հետո, հիմնականում տարիներ հետո։ Չես կարող չիմանալ, չխոսել եւ այդ ամենը զգացած չլինել։ Կյանքը այնպիսին է, որ դավաճանություն երևույթը միշտ ուղեկցում է մարդուն եւ եթե որևէ մեկը կասի, որ 100% վստահություն ունեմ, որ իմ ամուսինը ինձ չի դավաճանել, ես իրեն այնքան էլ չեմ հավատա, որտեվ դա մեր կյանքի բաղադրիչ մասերից է դառնում, այլ խնդիր է, երբ դու արհամարված ես լինում, երբ դու շատ ծանր ես այդ ամեն ինչին ներկա լինում կամ իմանում կամ գտնվում, դա իրականում շատ ծանր բան է։ Շատ դժվար է դավաճանված լինելը, դա կուլ տալը եւ հանդուրժելը։ Պետք է ունենաս շատ մեծ սիրտ, չգիտեմ, լայն աշխարհայացք այդ հարցի շուրջ, որ ներես։ Եվ կարծում եմ խելացի է ինքինը, ով կարողանում է այնպես հավասարակշռել իր ընտանիքը, որ ամուսինը նույնիսկ չզգա, որ ինքը գիտի դրա մասին, որովհետև եթե դու գիտես դա, դու արդեն քեզ ստորացված ես։ Որևէ կին չի կարող ասել, որ դա իմանալով կարող է արհամարել, անտեսել եւ հեշտ անել այդ հանգամանքը, որովհետև դա իրականում շատ ծանր երևույթ է։ Ես միշտ գիտեք հիշում եմ մայրիկիս, հայրս շատ սիրունատես տղամարդ է եղել, շատ արտաքինը անթերի կարող եմ ասել, բնականաբար անմասն չէր մնացել այդ արատից, բայց գիտեք ինչն էր հետաքրքիր, ես միշտ հարցնում էի մամայիս, մամ ջան, դու ոնց ես դիմացել այսքան, ոնց ես հանդուրժել այսքան, բամասել այնքան շատ էր պապայիս սիրում, նման սեր հիմա չեմ իմանում, կա թե չկա, բայց իր սերը անսահման էր հայրիկիս հանդեպ, ասում էր բալես, եթե ես այդքանը չհանդուրժեի, չլռեի ու չհամբերեի, դուք հիմա ամեն մեկը դուք չէիք լինի, որովհետև ես մենակ չէի կարողանա ձեզ հասցնել ամեն մեկիդ ինչ որ աստիճանի, այսինքն այդ անձնվեր, անձնազոհ, ինքնամոռաց սերն էր մայրական ու ընտանիքի հանդեպ, որ բերում էր այդ ընտանիքի խաղաղության, լռության, մենք գիտեինք, թե մեր մաման ու պապան երբեք չեն վիճում կռվում, բայց այդպես բան չկար, լավ էլ կռվում վիճում են, բայց մենք չէինք զգում դա, որտեղ մեր մայրը այնքան հեռատես, լուրջ եւ ծանրակշիռ կին էր, ինքը հասկանում էր, որ ընտանիքը պահելու համար կան տեղեր, որտեղ ինքը պետք է կարողանա լռել, բայց հիմիկվա սերունդը
արդեն դա չի հանդուրում, արդեն դա չի ընդունում, արդեն դա համարում է աշխարհի ամենա երևի թե իրենք ճիշտ են, որովհետև դու դա անում ես քո առողջության, քո հանգստության, քո հանդարտության, վերջի վերջո քո երեխաների հաշվին, որովհետև քեզ այդքան զսպում ես, մի տեղից մի օր պետք է այդ բոլորը դրսևորվի։ Ես կուզենամ, որ տղամարդիկ այնքան խոհեմ լինեն, որ եթե նույնիսկ այդ անխուսափելի է դառնում, իսկ տղամարդկանց համար դե մարդ ես, անխուսափելի է դառնում երբեմն։ Իրենք կարողանան դա այնպես անել, որ չոտնահարեն իրենց ընտանիքը, իրենց կնոջ արժանապատվությունը։ Կինը դա չիմանա, չզգա, իհարկե դա շատ արատավոր երևույթ եմ համարում, քանի որ եթե ընտանիք ունես, երեխաներ, դու պետք է կարողանաս քեզ զսպել եւ ղեկավարել։ Բայց հետո հիմա, երբ ես վերլուծում եմ իմ մեջ, ես հասկանում եմ, որ ես իզուր էի, տենց բորբոքվում, ջղայնանում եւ այլն։ Ավելի լավ կլիներ, իհարկե մեր վեճերը չէին թեժանում եւ այլն, ես կարողանում եմ ժամանակին ինձ արգելակել։ Ես գիտեմ, ես միշտ եմ ասում, որ որպեսզի ընտանիքում աղմուկ, կռիվ եւ ծեծ ու ջար չլինի, իհարկե 90%-ի դեպքում կան դեպքեր, որ ուղղակի անհասկանալի վայրենիներ են դառնում տղամարդիկ, չգիտեմ ինչն է պատճառը, բայց երբ որ կինը ժամանակին լռում է, այդ վեճը դադարում է կամ ցածր տոների վրա է անցնում։ Ես հիմա, երբ որ արդեն տարիները անցել են, մտածում եմ, որ ես կարող եմ երևի մայրիկիս նման ավելի մտածել եւ ավելի հանդուրժող լինել ու լռել, որովհետեւ դու որ լռում ես, այո, ընտանիքդ ավելի ամրանում է, որտեւ ամուսինդ անընդհատ մեղավորի զգացում է ունենում քո առաջ, ինքը անընդհատ մտածում է, որ ինքը մեղավոր է քո առաջ ու ինչ որ ձևով ուզում է քեզ ավելի հաճոյանալ։ Չգիտեմ, կանացի խորամանկություն, ինչ որ ձևով քեզ ավելի ճիշտ դրսևորելու շնորհք, չգիտեմ, երևի թե ամեն միտեղ մի անհատական բան կա։ Տարիքը կնոջը խոցելի դարձնում է թե չէ, վախեցնում է թե չէ, որտեվ հիմա ես նայում եմ դուք այնքան գեղեցիկ եք։ Նայում եմ մամայիս շատ սիրուն է, նայում եմ Սոֆի Դևանին անվերջ չի անում եմ։ Ուզում եմ շատ չեն այդպիսի կանայք։ Ես ձեզ կարող եմ այսպես մատներիս վրա հաշվել։ Բայց դուք մեզ համար մոտիվացիա եք, անկեղծ եմ ասում։ Ու հետաքրքիր է, երբ որ մտածում եք տարիքի մասին, ինչ զգացումներ եք ունենում։ Շատ դժվար բան է, որ տարիքը դառնում ես եւ ծերանում ես։ Շնորհիվ Ծինա Թևոսյանի մեր տարիքը փախցնում ենք եւ թաքցնում ենք մարդկանցից։ Բայց ես չեմ ամաչում ասել եւ բոլորին էլ ասում, որ ես 64 տարեկան եմ արդեն։ Եվ այս տարիքում, երբ ես երբեմն իմ հետ մենակ եմ մնում, մտածում եմ, որ ոնց որ ես չլինեմ, էլի թվում էր, թե երեք էր, որ ուսանող էինք, երեք էր, որ երեխա ունեցա, երեք էր, որ թորնիկս ծնվեց, հիմա թորնիկս, այդ մեծ թորնիկս, որ տղա է 16 տարեկան, ինձանից չգիտեմ, երևի 20 սանտիմետր բոյով, ինքը ինձ որ գրկում է, ես ինձ փոքրամարմին մեկն եմ զգում իր գրկում, ու մտածում եմ, Տեր իմ Աստված, ես երբ մեծացան այս երեխաները, իրանց նայելով եմ միայն զգում, որ ես արդեն տարիքում։ Իսկ ներքուստ, քանի տարեկան եք։ Ներքուստ ես մնացել եմ 35 տարի։ Դուրջ եմ ասում։ Հետաքրքիր է։ Ես էլ միշտ ասում, ես 34 տարեկան եմ, ներսից։ Ես 35 եմ, դե ձանք մի տարի։ Ասեն քնարիկ ջան, մարդը պետք է կարողանա ապրել այնպես, որ ամեն օր իմանա, որ դե լավ, այսօր էլ լավ ապրեմ, ինչ իմանանք վաղը ինչ է լինելու։ Լավ ապրեմը միևնույն է իմ համար շրջափակվում է երեխաներիս, ընտանիքիս եւ աշխատանքիս մեջ։ Երբեմն հանդիպում եմ ընկերներիս, իրենց հետ ժամանակ եմ անցկացնում, ցավոք դա երբեմն։ Բայց երբ ունենում ես երիտասարդ ընկերներ, երիտասարդ ընկերուհիներ, ովքեր կյանքին իրենց հայացքներ, իրենց մտքեր ունեն, դու իրենց հետ հավասարվում ես, մտածում ես, որ ծերի պապվածք չունենաս, որովհետև ծեր կինը մի տեսակ իր մեջից է ծերանում։ Ես ճանաչում եմ կանայք, ովքեր ինձնից երիտասարդ են, բայց իրենց մտքերով, իրենց հայացքներով, իրենց խառնվածքով արդեն ծեր են։ Աչքերի արտահայտություն։ Այո, ես չեմ գտնում։ Եվ ասեմ քնարիկ ջան, որ այդքան շատ ինձ չեմ էլ խնամում,
իմ ընկերները կվկայեն դա, համարում եմ գենետիկան եւ բնավորությունը շատ մեծ նշանակություն ունի։ Եվ դու քեզ համարում ես ես հիմա հիշեցի իմ տատիկին, որը մայր էստեղ հավաքած, գոգնոցում միշտ հալած կարամելի կոնֆետով։ Ես ինձ հիշում եմ այդ կոնֆետները միշտ ծիրանի ջեմը դուրս էր գալիս թղթից, այնքան համով էր, բայց իմ համար մեր տատիկները այդպիսին էին։ Ես հիմա տեսնում եմ տատիկներ ու ես զարմանում եմ, որ այդքան երիտասարդ ու այդքան գեղեցիկ են։ Հիմա մեր տատիկները շատ լավն են։ Ու քեզ ծեր չես էլ զգում։ Ես չեմ ուզում, որ որևէ կին իրեն ծեր զգա։ Երբեմն երբ մենակ եմ մնում, երբ ինչ որ խնդիր եմ ունենում, իսկ խնդիրներ ունեմ լիքը, կապ չունի, որ բժշկական միջավայրում եմ աշխատում։ Խնդիրներ իմ տարիքի կանայք չեն կարող չունենալ։ Ես երբեմն երբ մենակ եմ մնում իմ այդ խնդիրների հետ, միգուցե եւ վհատվեմ, միգուցե եւ ինչ որ վախ ունենամ իմ մեջ, բայց կարողանում եմ հաղթահարել դրանք ու վաղ առավոտյան կարծես թե ոչինչ էլ չէր եղել տեսքով շատ խաղաց գնալ աշխատանքին։ Շաքեն ասում է չկա այս աշխարհում մի խնդիր, որ քեզ թվում է անլուծելի, բայց երբ որ դու մամային ասում ես, ինքը մի անգամից այդ լուծումը առաջարկում է քեզ։ Իրեն թվում է։ Ինքը ուզում է, որ դա այդպես լինի, ես էլ իրեն միշտ ընթառաջում եմ, ես էլ իրենից եւ իրենցից եմ այդ իմ էներգիան ստանում իմ 5 թորնիկներից եւ իմ աղջիկներից։ Տիկին Խաչանուշ, մեր սրտի տանիքներովը ունի հրաշալի ընկեր։ Ամիոյի քարտերով մենք կարողանում ենք հեշտ ճամփորդել, ու այդ ճամփորդությունը վերածվում է հաճույքի։ Հիմա Ամիո բանկը մեր սիրելի ձեզ համար բլից հարցեր է պատրաստել ընկերության հետ կապված։ Հա, ես արդեն վախեցա։ Ընկերությունը առհասարակ ժամկետ ճանաչում է, թե ոչ։ Երբևիցե ոչ։ Եթե դու լավ ընկեր ես, ոչ։ Եթե ձեր ընկերոջ կողակիցը ձեզ գաղտնիք վստահի, դուք կկարողանաք պահպանել, թե ձեր ընկերոջը կասեք։ Ոչ, եթե կողակցի գաղտնիքը վերաբերվում է իրենց ընտանիքի ամրությանը եւ իմ ընկերոջ բարեկեցությանը, երբևիցե չեմ մատնի։ Նախընտրում եք ընկերոջը ասել դաժան ճշմարտությունը, թե երբեմն խնայել։ Ես ասեմ ձեզ, որ դաժան ճշմարտությունը չեմ ուզենա, որ ինքը իմանա ու տանջվի, բայց պետք է հասկացնեմ իրեն, անպայման, որ ինքը տեղյակ լինի եւ զգուշ լինի, անպայման։ Շնորհակալ եմ։ Ես ուզում եմ ձեզ այս քարտը փոխանցել։ Ես շատ շնորհակալ եմ Ամիո մեր սիրելի Ամիոյի ընկերօգնականին։ Ես սիրում եմ իրենց։ Տիկին Խաչանուշ, երբ որ ինչ որ մեկից վիրավորվում եք, ու այդ մարդը մտերիմ մարդ է, ու վրիպել է։ Դուք ասում եք, զանգում եք, ասում եք, ճշտում եք հարաբերությունները։ Երբևիցե, եթե ինքը իմ համար նշանակություն ունեցող մարդ է, ես չեմ կարող պահել դա իմ մեջ, քանի որ ես ունեմ բնածին պարզ բնավորություն, չեմ սիրում կեղծ եւ դավաճան մարդկանց, չեմ հանդուրժում չգնահատող, քո արածը գետնին գցող եւ երախտամոռ մարդկանց չեմ կարողանում հանդուրժել եւ ես անպայմանորեն այդ թյուրիմացությունը պետք է պարզեմ, որովհետեւ հարաբերությունս եթե իրականում ընկերական է եւ ես սիրում եմ այդ մարդուն, ինքը պետք է իրականությանը տեղյակ լինի, անպայման։ Ես իմ մեջ չեմ պահի։ Իսկ եթե մի մարդ է, ով վրիպել է ու լուրջ է վրիպել, բայց զղջում է, այդ մարդուն տալիս եք մտերիմ լինելու երկրորդ հնարավորություն։ Անպայման, բոլորս էլ սխալվում ենք։ Գիտեք իմ կյանքում ինչքան եմ սխալվել եւ հիմա էլ սխալվում եմ։ Ես շատ նման հարցերին վերաբերվում եմ օբյեկտիվ եւ կարծում եմ, որ բոլորս պետք է կարողանանք ներել, բոլորս պետք է կարողանանք հանդուրժել իրար եւ հասկանալ, որ կարող են լինել իրավիճակներ եւ դու ուղղակի ճիշտ չես կողմնորոշվել ու սխալվել ես։ Մարդը պետք է, ես կարծում եմ բոլորս պարտավոր ենք ներելու հատկություն ունենալ, անպայման։ Ես գիտեմ, թե դուք որքան առատաձեռն մարդ եք։ Ինձ շատ հետաքրքիր է, դուք որ ծախսում եք գումարը։ Հետո որ գնում եք տուն, հանում բաժանում գումարը մանում եք, այսինքն ինչքան եմ ծախսել, ինչքան եմ պահել։ Քնարիկ ջան, գիտես, շատ դժվար տարիներ եմ ունեցել, շատ։ Այն որ բոլորս դժվար էինք, սկեսուրս շատ հիվանդ էր,
հնարավորությունները շատ քիչ էր, ես կարող էի իմ գրպանում ունենալ 200 դրամ, բայց այդ մասին ոչ ոք չէր իմանում, ես երբևիցե չեմ նեղվել ու ցույց չեմ տվել իմ դժվարությունները, իհարկե ընտանիքիցս բացի որևէ մեկին, եւ երբեք փողը հաշվելու հատկություն չեմ ունեցել, կունենամ 10,000 դրամ, կունենամ այդ 10-ը, կունենամ 100,000, կունենանք բոլորս այդ 100-ը։ Ես երբևիցե գումարը հաշվելու հատկություն չունեմ, ցավոք սրտի։ Էդ էլ մի բան չի, երբ որ դու հաշվել չգիտես։ Իսկ երբ որ ծախսում եք, հաճույք եք ստանում, երբ որ հագուստա դա, ուտելիքա, ճամփորդելա։ Ճամփորդել շատ չեմ սիրում։ Ես սիրում եմ իմ երկիրը, իմ քաղաքը, երբ գնում եմ Հայաստանից, ընդամենը 1 շաբաթ հետո սկսում եմ տանջվել, թե երբ պետք է հասնեմ Հայաստան ու ուտեմ մատնաքաշ ու պանիր, չանախ։ Հա, լուրջ եմ ասում։ Իսկ կանաչի հետ։ Կոտեմ, անպայման։ Ուրեմն քնարիկ ջան, ասեմ, որ ես հաճույք եմ ստանում մարդկանց ինչ որ մի բան անելուց, անակնկալ մատուցելուց, նվեր տալուց, հաճույք եմ ստանում իմ ընկերներին հյուրասիրելուց իմ էփած տոլմա բլինչիկով, հաճույք եմ ստանում փոքրիկ մի բան տալով, որից մարդը իրեն լավ կզգա։ Ես հաճույք եմ ստանում նաև երբեմն, երբ շատ ջղայնացած կամ ինչ որ մի բանից նեղսրտած եմ լինում, գնամ ու ինձ մի հատ բան առնում։ Չեմ էլ փնտրում, գիտես, ուղղակի մտնում եմ ու ասում այսի, թե այդ ինչի ինձ պետքա, չգիտեմ, կարող ընդհանրապես չկրեմ, չհակնեմ, չբռնեմ, բայց այդ րոպեին մի տեսակ հանդարտություն էին վրա իջնում, երևի էդ էլ կանացի ինչ որ մի, չգիտեմ ինչ է, բայց դրանք փոքր ուրախություններ ու հաճույքներ են, որոնցից մարդը չպետք է անմասն մնա, եւ ես նման բաներից հաճույք եմ ստանում, իհարկե այնքան է թերություն ունեմ արի չխորանանք, մարդիկ սկսեն ինձ չսիրել, ինձ ծանոթ բոլոր մարդիկ խենթանում են ձեր համար, խենթանում են ձեր մարդկային որակի համար։ Իհարկե դա սուբյեկտիվ բան է, որտեվ ես էլ եթե ղեկավարը չունի իրեն չսիրողներ, ուրեմն ինքը լավ ղեկավար չի։ Հնարավոր է, որ հարցնեք ինչ որ մեկին, ով իմ հետ աշխատում եք, ասի չէ, ինքը այնքան էլ լավը չի։ Չեմ հավատում, իսկ թվում է դուք շշմելու ղեկավար եք, որովհետև ինքան կարևոր է, որ դու ղեկավարիդ ակնածանքով վերաբերվես։ Ես տենց վերաբերվել եմ Արմեն Երիցյանին, ով ստեղծեց այն նախարարությունը։ Երջանկա հիշատակ ու բոլորս մեծ Այո, սիրով ենք։ ու ես բախտ ունեի հետ շփվելու, ինքը ասում էր, փրկարարը դա կոչում է։ Ու ես հավատում էի այդ կոչմանը, ու ես իմ ընկերների, երգիչ ընկերներին ասում եմ, երեխեք, պիտի 30,000 դրամով երգենք։ Ու որ ինչ որ մեկը հանկարծ հիշեցի, որ դու երգում ես։ Գիտեք, ու ես անկեղծ, որ ինչ որ մեկը եթե փորձեր ասել, որ ոչ, ես ասում էի, լսի, այդ փրկարարը, որ գալիս է բարձրանում է, կյանքը վտանգում է, տանը դուռը բացում է վերևից, ասում, դու իրան փող տալիս ես, ասում եմ, չէ, ասում, բա դու հիմա չես ուզում գաս իր համար անգամ ձրի երգես, բայց այդ ամբողջը իրանից էր գալիս։ Այո, իհարկե, ճիշտ ղեկավար էր ինքը։ Այո։ Եվ բոլորն էին իրեն։ Եվ դու այդ մարդուն պիտի շատ հարգես, պիտի սիրես, չգիտեմ, վախենալն է, թե այդ մեծ ակնածանքն է, որ դու իրան վերաբերվում ես ու չես ուզում երբևէ իրան հիասթափեցնել։ Ճիշտ է։ Եվ դա ստիպում է, որ դու նվիրվես քո աշխատանքին։ Այո։ Ու գնահատված բայց դու շատ լավ էիր երգում, ասեմ քեզ։ 4-ն էիք, չէ՞։ Հիմա հիշեցի։ Մենք ձեզ տենց էինք նման, ժամանակ չկային նման բաներ։ Տիկին Խաչանուր ջան, մենք ունենք սիրելի գործընկեր, խոսքը Ital Solar-ի մասին է։ Ուրեմն, ես չգիտեմ, հայ-ամերիկյան կենտրոնում ունեք արևային կայան։ Առաջինը Հայաստանում մեր կենտրոնին է։ Այո։ Դե տեսնում եք, դա ինչ կարևոր բան է, չէ՞, երբ որ մարդ տեղադրում է այդ արևային կայանը, ինքը մոռանում է հոսանքի համար առհասարակ վճարելու մասին։ Այո։ Բայց հիմա Ital Solar-ը միշտ առաջարկում հարմար տարբերակներ ցանկացածի համար, այսինքն դու կարող եք եւ 0.3%-ով եւ 5%-ով ձեռք բերել արևային կայան, տեղադրել եւ մոռանալ հոսանքի համար վճարելու մասին, այո, կամ ուղղակի վճարել այդ ապառիկը, որը ասում է ինչքան էլ որ դու այդ ապառիկը վճարում ես, չէ՞, միևնույնն է, դա շատ ավելի պակաս է կազմում, քան որ դու առհասարակ քո ամենամիս հոսանքիդ համար վճարում ես։ Ես էլ բոլոր կանանց կողմից հայ
ասեմ, որ շատ շնորհակալ ենք Իտալ Սոլարին, որ նման հնարավորություն են ձեռնում մեր ընտանիքներին, որովհետև իրականում շատ մեծ օգնություն է։ Տեսեք, մեր կենտրոնում այդքան շատ մեծ հոսանք խլող սարքավորումներ է տեղադրած։ Իրականում շատ դժվար է դրանց համար վճարելը, որովհետև մեծ թվեր են գալիս ամսվա վերջում։ Այդ արևային կայանը փրկում է, չէ։ Ուղղակի փրկությունը կեսով չափ ինքը թեթևացնում է իմ հոգսը։ Շնորհակալ ենք։ Ես եմ շնորհակալ։ 8128 Իտալ Սոլար զանգահարեք եւ բարեհամբույր աշխատակիցները մանրամասն եւ շատ սիրալիր կերպով կներկայացնեն ձեզ բոլոր մանրամասները։ Տիկին Խաչանուր ջան, հիմա ուզում եմ որ ֆրանսիկ գինի խմենք, պահենք երազանքներ եւ ասեմ, որ սա ուղակի մեծ սիրով ստեղծված գինի է ֆրանսիկը, մեր ֆրանսիկի մասին, այո։ Պրոշյանի կոնյակի գործարանը իր դեք հավաքագրել է այդ ժողովրդի սերը, այդ ջերմությունը, որը մենք տածում ենք մեր ֆրանսիկի հանդեպ, ու ինձ թվում է ամեն կումի հետ այդ սերը մենք կզգանք։ Այո, եւ իր վստահաբար ֆրանսիկը բոլորիս կողմից սիրված մեր մահերն արժեր շատ ճիշտ գաղափար են ունեցել։ Այո, պահպանելու մեր լեգենդների անունները նաև գինու տեսքով։ Այո, շատ մեծ սիրով։ Հավանեցիք։ Շատ։ Ստաբիլություն թե ազատություն։ Ստաբիլությունն եմ գնահատում ավելի։ Մտքով թե սրտով։ Սրտով։ Վերջին անգամ երբ եք լաց եղել։ Երեք։ Ես լացկան եմ մեկ-մեկ։ Ում եք վերջին անգամ ասել ես քեզ շատ եմ սիրում։ Վայ, ես ամեն օր իմ երեխաներին ասում եմ ես քեզ շատ եմ սիրում, այսօր Շաքեին եմ ասել։ Իսկ վերջին անգամ ումից եք ներողություն խնդրել։ Իմ աշխատակցից։ Կժվեցի։ Հա, մեր մաքրուհուն եմ, ասե կներես։ Մարդկային մեծագույն արժեքը։ Մարդկային մեծագույն արժեքը իր չգիտեմ, բարոյականություն ասեմ, նվիրվածություն ասեմ, խիղճ ասեմ, այդ բոլորը միասին մի բառ երևի կա, որը հիմա չեմ մտաբերում, այդ է իմ համար, մարդ լինելը։ Ինչն է, որ երբեք չեք ների։ Հայրենիքին, որ դավաճանում են, չեմ կարողանում ներել, չեմ հասկանում։ Ու Աստծուն, որ հանդիպեք, ինչ կասեք։ Ասեմ Աստված ջան, իմ հայրենիքը հզորացրու, ուժեղացրու, ազատություն տուր մեզ, խորը շնչելու հնարավորություն տուր մեզ։ Աստծուց այնքան բան կուզեմ, կասեմ հարազատներս, երեխեքս, ընտանիքս, ժողովուրդս թող առողջ լինի։ Շնորհակալ եմ, սիրում եմ ձեզ։ Անվերջի հանում եմ ձեզնով ու երախտապարտ եմ, որ եկաք տանիք ու մենք սենց անկեղծ ու իմ հաճելի համար զրույց գիտեք շատ հաճելի էր ձեր այդ զրուցելը։ Չնայած մի քիչ շոկ էր, բայց շատ հաճելի, որտեղ անսովոր միջավայրում եմ Շնորհակալ ենք անչափ։ Շնորհակալ եմ քնարիք ջան, ապրես աղջիկս։ Կգաք գոռանք։ Ինչ են Դա գոռում։ մեր անտիստրեսն է։ Հա։ Վերջում գոռում ենք ու այդ բոլոր կուտակված վատ լիցքերի, եթե ինչ-որ վատ էներգիա կա հոգու խորքում թողնում եք այստեղ։ Ես ձեր փոխարեն կգոռեմ։ Լավ։ Ես էլ կամաց կմասնակցեմ։ Հաղորդման գործընկերն է Պրոշյանի կոնյակի գործարանը, Ամիո բանկը։ Իտալ Սոլարը իր որակյալ արևային համակարգով։ Ժասմին Հոմը։ Մուսա Production։ Սրտի տանիքներով։